Սամվել Կարապետյանը։ Всё։ Գանձս քավորս մեջն է, էլի, Հա։ Հա։ Всё, Սամվել Կարապետյան։ Всё, ալի, Եղան ջան։ Մեկը ասենք Ես իմանալ ախպեր, ես վախենում եմ, ես գյուղում բան խոսում։ Դե հորս մորս էլ ասես, էլի, Որ ինչ, որ ինչ շարա վարչապետ։ Լավ անում։ Հա, համ լավ անելու, համ էլ ինչ գործում էր, քավորս բանս մեջ։ Մի վարքյան հետո ասել են, хорошо, ելա։ Հակակոռուպցիոն կոմիտեն աշխարհի բոլոր բաները, խոսակցությունները կարող է հրապարակել, լավ կլինի մի քիչ էլ հրապարակի իրանց խոսակցությունները, ոնց են Սարդարապատի դպրոցի տնօրենին աշխատանքից հեռացնում Արցախի դրոշը ունենալու համար, ոնց են մարդկանց իրանց ուղղակի մանկատանը հայր-մերը կարդալու, երեխաների կարդալու համար տնօրենին հեռացնում։ Կներեք, պարոն Կարապետյան, այսինքն այն ինչ կա, դուք դա չեք հերքում, պարզապես խնդիր եք տեսնում նաև ՔՊԻ հետ կապված ձայնագրությունը։ Ես Ճիշտ եմ ես խնդիր եմ հասկանում։ տեսնում արդարության մեջ, թափանցիկության մեջ, ընտրանքայնության մեջ խնդիր կա, որ ընտրանքային իրենք ինչ որ կտրտում են, ինչ որ բաներ են գցում, բայց իրանք մի հատ կարևոր բան ասեմ։ Մեր հասարակությունը կարիք չունի որևէ ձևով մոտիվացիայի, որ իրանց ճամփի։ Բոլորը ուզում են փոփոխություն, ու այդ փոփոխությունը բոլորը մարդ են ման գալի, ով կբերի այդ փոփոխությունը։